խոչընդոտներ Աստծո պատգամների համար։ Եվ այսպես Պողոս առաքյալը ասում է այս խոսքերը առաջին Կորինթացիս նամակի մեջ, 3-րդ գլխի առաջին ուրեմն 3 համարներն ասում է. եղբայրներ չկարողացա խոսել ձեզ որպես հոգևորների, հապա որպես մարմնավորների, որպես Քրիստոսով տղայոց ձեզ կաթ կերծրեցի եւ ոչ թե կերակուր, որովհետեւ դեռ կարող չէիք ու հիմա էլ տակավին կարող չեք, որովհետեւ դեռ մարմնավոր եք։ Երրորդ համարն ասում է, որովհետեւ տակավին ձեր մեջ կա նախանց հակառակություն, բաժանումներ կան, չէ որ մարմնավոր եք եւ մարդկորեն եք քայլում, անունով հավատացյալ եք, անունով քրիստոնյա եք, բայց մարդկորեն եք քայլում, այսինքն մարդկորեն եք ընթանում, այսինքն մարմնավոր կերպով եք մտածում, այնինչ առաքյալն ասում է, որ մենք Քրիստոսի միտքը ունենք։ Հիմա ինքներս մեզ հարց տանք, արդյոք ես եւ դու նույն համարձակությամբ կարող ենք ասել, թե ես կամ մենք Քրիստոսի միտքը ունենք։ Որովհետև իրականում ապաշխարությունը, սիրելիներ, դա մտքի փոփոխություն է։ Մտքի փոփոխություն, ապաշխարությունը դա լոկ միայն ինչ որ ավետարանչական ծառայությունների ժամանակ արժև գալ եւ աղոթելը չէ, որ բառերի կրկնությունը եւ համարենք, որ սրանով ապաշխարեց մարդը, այլ մտածելակերպի փոփոխություն է տեղի ունենում, որը Սուրբ Հոգու այցի շնորհիվ է տեղի ունենում։ Երբ մարդն իր սիրտը հավատով բացում է, Քրիստոսի զոհի հավատալով բացում է Աստծո առաջ, Աստված այցելում է նրան իր Սուրբ Հոգով եւ բնակություն է հաստատում քրիստոնյայի մեջ, մարդու մեջ, այսինքն մեկը, որ որոշում է կայացնում հետևել Քրիստոսին, դարձի գալ, ապաշխարել, այսպիսով Սուրբ Հոգին բնակություն է հաստատում մարդու մեջ եւ սկսում է իր թելադրանքը, աստվածային թելադրանքով նրան առաջնորդել։ Աստծո խոսքը կարդալով, սերտելով, եկեղեցի գալով, պատգամներ լսելով, մենք սնում ենք մեր միտքը աստվածային տեսակետով, աստվածային մտածելակերպով եւ կամքով մեր եւ խոնարհությամբ ու հնազանդությամբ Սուրբ Հոգուն արչեւ ունեցած, ուրեմն առաջնորդվում ենք հոգևոր կյանքով եւ ոչ թե մարմնավոր կյանքով։ Եվ մենք տեսնում ենք, որ երբ հոգով չի առաջնորդվում քրիստոնյա մարդը, Սուրբ Հոգով չի առաջնորդվում, այլ մարմնավոր կերպով է մտածում, մարմնավոր է նրա միտքը, սա արգելք է հանդիսանում, որ Աստված խոսի իր հետ։ Առաքյալն ասում է, չկարողացա ձեզ հետ խոսել որպես հոգևորների, այլ որպես մարմնավորների։ Այնինչ Տեր Հիսուս ժամանակին ասել էր, որ երանի ձեր աչքերին, ձեր տեսածներին եւ երանի ձեր լսածներին։ Մեր մարմնավոր մտածելակերպը, մարմնավոր միտքը արգելք է հանդիսանում առնելու Տիրոջից իր պատգամները։ Հիսուսն ասեց, երանի ձեզ ձեր լսածների համար, այն բաները, որ դուք եք լսում։ Երանություն է ճանաչել աստվածային գանձարանից մեզ համար պատրաստած հոգևոր սնունդը, ունենալ այն, սնել հոգիները մեր դրանով։ Սա երանություն, մենք մարդ արարածներս այդպես ենք ստեղծված, սիրելիներ։ Մեր սնանկության գլխավոր պատճառն այն է, որ մենք հաղորդ չենք հոգևոր ճշմարտությունների հետ, որ մենք բավարարվում ենք միայն մարդածին կրոններով, մենք բավարարվում ենք մեր կյանքին հարմար, մեր իրավիճակներին հարմար, ուրեմն կրոնական գաղափարներով եւ այդքանով մեզ փորձում ենք համարել քրիստոնյա կամ Աստծո հետևորդ կամ հավատացյալ։ Այնինչ Աստծո ուզածը քեզ համար եւ ինձ համար շատ ավելին է։ Եվ առաքյալն ասում է, չկարողացա ձեզ հետ խոսել որպես հոգևորների։ Այսինքն ձեր մարմնավոր վիճակը, ձեր մարմնավոր լինելը արգելում է ինձ, խանգարում է ինձ ասելու այն, ինչ Տերն ուզում է ձեզ փոխանցել։ Նմանատիպ մի միտք էլ ասում է առաքյալը Եբրայեցիս նամակի մեջ,
Ոմանք կարծում են, թե Պողոսը չի գրել Եբրայեցիս նամակը, ոմանք կարծում են Պողոսն է գրել Եբրայեցիս նամակը, իրականում մենք գիտենք, որ այն Սուրբ Հոգով է գրվել եւ հեղինակը Սուրբ Հոգին է, կարևոր չէ գրիչը ով է եղել, բայց մտքերը շատ նման են Պողոսի մտածելակերպին։ Եվ այսպես Եբրայեցիս նամակից էլ ընթերցենք այս կարևոր հատված, սիրելիներ, եւ այսօրվա մեր падգամի բնահամարը պետք է լինի այն Եբրայեցիս 5:11-ից 14-րդ խոսքերը, որուն վրայով մինչ այդ խոսելով Քրիստոսի մասին բավական խորը գիտելիքներ է հայտնում, հետո ասում է, որուն վրայով շատ ըսելիք ունենք, շատ բաներ ունենք ասելու, որ դժվար է մեկնել, որովհետև ձեր լսելիքները բթացած են, որովհետև թեպետ պետք էր, որ միջև հիմա ուսուցիչ լինեիք, ու ժամանակին նայելով սովորեցնեիք, բայց դուք էլ պետք է սորվեք, թե որոնք են Աստծո պատգամներուն առաջին սկզբունքները։ Դուք կաթի կկարոտեք, ոչ թե հաստատուն կերակուրի։ Քանզի այն, որ կաթնկեր է, արդարության խոսքին անհմուտ է, որովհետև տղա է նշանակում է, որովհետև դեռ երեխա է, մանուկ է։ Բայց հաստատուն կերակուրը չափահասների համար է, որոնց զգայարանները սովորությամբ վարժված են բարին ու չարը զանազանելու։ Ամեն։ Նախ, առաքյալն ասում է, որուն վրայով շատ ըսելիք ունենք, որ դժվար է մեկնել։ Շատ ասելիք ունենք։ Մինչ այդ խոսելով Հիսուս Քրիստոսի մասին, նրան համեմատելով Մելքիսեդեկի հետ եւ բացատրելով, որ ինչպես որ Մելքիսեդեկի քահանայությունն էր գալիս, այդպես եւ Հիսուս Քրիստոսի քահանայությունն է գալիս։ Եթե հрьяաների համար քահանայությունը քահանայական սերունդը Ղևի սերունդն էր, Ղևից էր սերվում քահանայական սերունդը, եւ հрья ժողովուրդը ընդունում էր մեկի քահանայությունը, եթե նրա ծագումնաբանությունը գալիս էր Ղևի սերունդից, այսինքն 12 որդիների Իսրայելի 12 որդիներից Ղևի սերունդից էր եթե սերվում։ Ուստի հрьяաները դժվարություն ունեին Հիսուսին ճանաչելու, ընդունելու որպես Մեսիա, այսինքն որպես քահանայապետ եւ քահանա եւ թագավոր, հələ ինչ որ միտեղ թագավորությունը կարանք հասկանանք, ընդունենք, որովհետեւ Դավթի սերունդից է սերվում։ Դրա համար Մատթեոս ավետարանի մեջ, Ղուկասի ավետարանի մեջ սերնդաբանությունը, որ գրված է Հիսուսի, պատահական չի գրված։ Ոմանց համար գուցե ձանձրալի լինի կարդալ, գիտեք Աբրահամ ծնավ Իսահակ, Իսահակ ծնավ Հակոբ, Հակոբ ծնավ եւ այլն։ Հա գուցե ձանձրալի լինի կարդալ, բայց սա հատուկ է նշված, ինչու ցույց տալու համար Հիսուսի սերունդը, որ թագավորական սերունդ է, նա Դավթից է սերվում։ Եվ նրա մեսիական ճանաչողությունը պետք է իրականանար հիմք ընդունելով նաեւ նրա սերնդաբանությունը։ Բայց դժվար էր ընդունել նրան որպես քահանա, քանի որ նա չէր սերվում Ղևի սերունդից։ Եվ այստեղ Պողոս առաքյալը բացատրում է, որ Աբրահամը ինքը նախահայրը հрьяաների նախահայրը Աբրահամը, որ դեռ չկար Իսահակը, դեռ չկար Հակոբը, դեռ չկար նրան 12 որդիները, Ղևին չկար, նա ինքը Աբրահամը 10-րդ տվեց Մելքիսեդեկին, Սաղեմի թագավորին եւ քահանային։ Ինքը 10-րդ տվեց։ Եվ ասում եմ մենք Աբրահամի երկունքի մեջ լինելով, որպես ազգ, որպես ժողովուրդ, Աբրահամի երկունքի մեջ լինելով, մենք էլ Իսրայելը 10-րդ տվեց Մելքիսեդեկին։ Մելքիսեդեկը չլինելով Ղևի սերունդից։ Իսրայելի 11 որդիները, 11 սերունդները պետք է 10-րդ տային Ղևի սերունդին, որպես քահանայական սերունդ։ Բայց այստեղ բացատրում է, ասում է, որ Աբրահամը ինքը մենք էլ լինելով նրա երկունքի մեջ, այսինքն նրանից հետո պետք է ծնվենք, նրա մեջ ենք մենք ազգ որպես ժողովուրդ, մենք 10-րդ տվեցինք Մելքիսեդեկին։ Սաղեմի թագավորին եւ քահանային, որտեղ նա եւ թագավոր էր եւ քահանա էր, եւ ասում են նրա սերնդաբանությունը անհայտ է, ծագումը անհայտ է,
Ոչ ոք չգիտի որտեղից է սերվում նա։ Բայց մեր հայրը Աբրահամը ընդունեց նրա քահանայապետությունը։ Ընդունեց նրա թագավոր լինելը եւ 10-րդ տվեց։ Այսպես ասում է Հիսուս Քրիստոսը Մելքիսեդեկի կարգի պես է քահանա։ Խորը, շատ խորը ճշմարտություններ են։ Բայց այս ամեն ինչը բացատրելուց հետո մի տեղ է գալիս, կարծես Պողոսը կանգ է առնում։ Ստոպ է տալիս։ Ասես շատ բաներ ունեմ ասելու։ Բայց դժվար է մեկնել։ Ինչու է դժվար մեկնել։ Որովհետև տակավին մարմնավոր եք։ Որովհետև ձեր լսելիքները բթացած են։ Որովհետև դեռ կաթի եք կարոտ։ Կարծես մի բա ինքը ազատություն է տալիս հոգու գործին, շունչը կարծես բացվում է եւ շատ թանկ ու կարևոր հայտնություններ է փոխանցում Աստծո ժողովրդին։ Բայց մի պահ է գալիս, որ կանգ է առնում եւ ասում է շատ բաներ ունեմ ասելու, շատ բաներ կան ձեզ ասելու, բայց դեռ տակավին չեք կարող ընդունել այն, չեք կարող հասկանալ այն, չեք կարող ընկալել այն, եւ ում է պետք, որ ես խոսեմ բարձր բաների մասին, շատ խորը բաների մասին խոսեմ, երբ ձեր ականջները ի վիճակի չեն լսելու այն, քանի որ բթացած են։ Այնտեղ էլ չէ Պողոսն ասում է չկարողացա ձեզ հետ խոսել որպես հոգևորների, այլ որպես մարմնավորների, չկարողացա։ Շատ ասելիք կա։ Շատ ասելիք կա։ Մենք 1% անգամ չգիտենք։ Այն խորության, այն ճշմարտությունների, որոնք Աստված ուզում է մեզ հայտնի դարձնել։ Որով Աստված ուզում է ողողել մեր սիրտը, մեր միտքը, մեր իմացականությունը, հայտնելով ինքն իրեն մեզ, Ադամի եւ Աստծո շփում է հիշեք Եդեմական պարտեզում։ Ասում է օրվա զով պահին Աստված շրջում էր Եդեմական պարտեզում եւ Ադամին ինչ տեսավ եւ ասաց. Ադամ, ուր ես։ Իր ընկերոջն էր փնտրում։ Նա ում ստեղծել էր իր պատկերով եւ իր նմանությամբ, որպեսզի նրա հետ հաղորդակցվի, նրա հետ հարաբերվի, իր հոգու, իր աստվածային իմաստությամբ ստեղծած հավիտենականության մեջ անհասանելի ճոխությունները, որի մասին Պողոսն ասում է Աստված այնպիսի բաներ է ստեղծել, որ մարդու մտքով չի անցել, մարդու սրտով չի անցել, մարդու լեզուն չի կարող անգամ նկարագրել։ Այս ամենի արարիչը ստեղծել է մեկին, որի հետ ուզում է հարաբերվել, հաղորդակցվել, իր հոգու գանձերից կիսել նրա հետ։ Այս նա չկա։ Ու Ադամի սերունդը մենք ենք։ Ես, դու։ Եվ Աստված իմ եւ քո մեջ ուզում է տեսնել Ադամին, իր ընկերոջը։ Որտեղ մենք իր հավիտենականության ընկերներն ենք, հրեշտակները չէ։ Հրեշտակների համար գրված է, որ նրանք սպասավոր հոգիներ են։ Նրանք սպասարկողներն են Աստծո եւ նրա ընկերության։ Նրանք նրա սեղանի սպասավորներն են։ Հովհաննեսը Այտության գրքում տեսավ հրեշտակին եւ ընկավ, որ երկրպագի նրան։ Հրեշտակն ասաց. «Վերկաց, չանես այդ բանը։ Քավ լիցի, որ դու անես այդ բանը։ Մենք ձեր սպասավորներն ենք։ Դու շատ ավելի բարձր դասի էակ ես, արարած ես։ Դու ստեղծված ես Աստծո հետ հաղորդվելու, Աստծո հետ հաղորդակցվելու, Աստծո հետ ընկերություն անելու։ Իսկ ինչի ենք վերածվել մենք։ Ինչի ենք վերածվել մենք։ Չափից դուրս մարմնավոր, չափից դուրս
հողեղեն, չափից դուրս նյութապաշտ, զրկվել ենք հոգևոր հարստությունից մեր։ Շատ ըսելիք ունենք, բայց դժվար է մեկնել։ Ու դժվարության պատճառը ոչ թե իմ աստվածաբանական գիտելիքների պակասն է, դժվարության պատճառը, որ, չգիտեմ, շատ լավ դասախոսների հետ դեռ չեմ շփվել, չեմ առնչվել, այսինչ կամ այնինչ ճեմարաններում, չէ, թանկագիններս, դժվարության պատճառն ասում է ձեր մարմնավոր լինելն է։ Եվ շատ պարզ հասարակ օրինակով ասենք։ Ուզում ես չէ երբեմն զավակիդ հետ, երեխուդ հետ ընկերանալ, չէ։ Ուզում ես ընկերանալ, ուզում ես հոգուտ հույզերը կիսել նրա հետ։ Ուզում ես չէ կողակցիդ հետ ընկերանալ, ապրումներդ կիսել նրա հետ, խորհուրդներդ կիսել նրա հետ, ցավերդ կիսել նրա հետ, ուրախություններդ կիսել նրա հետ։ Ուզում ես չէ սրտիդ թրթիռները, որ նա զգա, որ նա ճանաչի։ Ուզում ես չէ հոգուտ հարստությունը նրա հետ բաժնեկցել, ուզում ես չէ։ Եվ պատկերացրեք, որ այդ ցանկության եւ այդ զրույցը, երբ որ դու սկսում ես ծավալել, մեկ էլ ինչ որ մի этаպում ինքը քեզ ասում է փող կտաս գնամ մի հատ iPhone առնեմ։ Իսկ հասկանում եք, չէ՞։ Կամ բանում այն օրը խանութում մի հատ այնպես լավ պայուսակ եմ տեսել։ Դու հասկանում ես, որ իրան այս կյանքում պայուսակն է հետաքրքրում, iPhone-ն է հետաքրքրում, շորն ու կոշիկը, ասենց հավատացյալներ, այսպես գալիս ենք եկեղեցի, մենք գնում ենք այն եկեղեցիները, որտեղ որ խոսում են մեր iPhone-ներից, մեր փողերից, մեր շահերից, մեր բանը, երկին գնանք, փառք տանք, վայելենք, երկինքը վայելենք, սեղտեղերը մենք վայելենք, այնտեղ վայելենք, էսի վայելենք, մեր բիզնեսը վայելենք, մեր գործերը վայելենք, սա ինչ որ վայելքների մասին, էլի, սա մարմնավոր քրիստոնեությունն է։ Ինձ երբեք չի հետաքրքրում երկնքի կառուցվածքը, երկնքի ինչ լինելը, ինչից լինելը, տեսակը, տարածությունը, չափերը, մյուսը չի հետաքրքրում, ինձ համար կարևոր չէ դա։ Հա, հայտնության գրքում գրված է քաղաքի մեծության չափերը այս կողմ, այն կողմ, դա համարում եմ, որ սիմվոլիկ է գրված, բայց ինձ այդ չափերը չի հետաքրքրում։ Ինձ երկինքը հետաքրքրում է մի բանի համար։ Ընդհանրապես քրիստոնեությունը, ընդհանրապես հավատքը ինձ հետաքրքրում է մի բանի համար։ Հիսուս Քրիստոսի հետ հավերտանական հաղորդակցություն ունենալու համար։ Դուք երբևէ շփվել եք մի իմաստուն մարդու հետ, խելացի մարդու հետ, որը կարող է խոսել քեզ հետ ամեն ինչից։ Լավ ֆիլմերից կարող է խոսել, լավ գրքերից կարող է խոսել, լավ երաժշտությունից կարող է խոսել, արվեստից կարող է խոսել, քեզ կարող է քո տանը կախած կամ իր տանը կախած նկարի մասին այնպես խոսել, որ դու 10 տարի այդ նկարին նայել ես ու չես տեսել այդ խորությունը, չես հասկացել դա, բայց ինքը այնպես գեղեցիկ է նկարագրում դա, որ դու քեզ համար մի նոր աշխարհ ես հայտնաբերում։ Դուք հասկանում եք, այս աշխարհը այս ռամկան չի։ Ինչ որ մեջը մի երկու հատ ծառ, մի երկու հատ կենդանի, մի հատ հեռախոս, մի հատ ավտո, մի հատ շոր, կոշիկ, մի քիչ ռեստորան, մի քիչ ուտելիք, մի քիչ հարսանիք, մի քիչ քեֆ, մի քիչ վիդեո անենք, նկարենք, լավ պարենք, լավ այդ օր ուրախ, էսի չի։ Այս շրջանակի մեջ շատ ավելի խոր ու գեղեցիկ բան կա։ Ու Աստված ուզում է, որ քեզ ճանաչեցնի, քեզ հետ բաժնեկցի, հայտնի քեզ իր էությունը, հայտնի քեզ իր տեսակը, հայտնի քեզ իր սիրո խորությունը։ Շատ բաներ ունեմ ասելու, շատ բաներ կա ասելու, բայց դժվար է մեկնել, կրկնում եմ, որովհետև
որովհետև դեռ մարմնավոր եք, ասում է, որովհետև դեռ կաթի եք կարոտ։ Մատթեոս 13-րդ գլուխ 11-ից 13։ Նա էլ պատասխան տվավ եւ ասավ Հիսուսը, լսեք։ Նա էլ պատասխան տվավ եւ ասավ անոնց Անոր համար, որ ձեզ տրված է գիտենալ երկնքի թագավորության խորհուրդները, բայց անոնց տրված չէ։ Վասնզի ով որ ունի անոր պիտի տրվի ու պիտի ավելանա, եւ ով որ չունի ունեցածն էլ նրանից պիտի առնվի։ Անոր համար առակներով կխոսեմ անոնց, որ կտեսնեն ու չեն տեսնում, կլսեն ու չեն լսում ու միտք չեն առնում, դրա համար էլ առակներով եմ խոսում։ Բայց ձեզ ասում է, ձեզ, իր աշակերտներին դիմելով, իր ընկերներին դիմելով, իրեն հավատացողներին դիմելով, Ադամին դիմելով, ձեզ տրված է իմանալ երկնքի արքայության գաղտնիքները, բայց նրանց ոչ։ Հասկանում եք այս շնորհի մեծությունը, այս պարգևի մեծությունը, որ Աստված մեզ պատիվ է արել, իմանալ երկնքի արքայության գաղտնիքները։ Թանկագին քույրս, եղբայրս, երբ պետք է մենք գիտակցենք, հասկանանք, որ կյանքը մահով չի ավարտվում, որ մեր գոյությունը մենակ այս հողեղեն, այս երկրավոր կյանքի համար չէ։ Ուրեմն մի լացեք մահվան ժամանակ։ Մի լացեք մահվան ժամանակ։ Երբ որ մեկը մեռնում է, մի լացեք ուրեմն։ Եթե սա է կյանքը, եթե դա նորմալ բան է, ինչու ենք լացում, որտեղ ենթագիտակցորեն գիտենք, որ սա նորմալ բան չէ, որ մահը խորթ է մեզ համար, որ մահը ինչ պատճառներով կրճատում է մեր հավիտենական էությունը, մեր հավիտենական գոյությունը, կրճատում է, խանգարում է, դրա համար ենք լացում, որտեղ նորմալ չէ։ Ծառից տերևը, որ չորանում է, ծառի վրայի տերևը, որ չորանում է, աշնանը, եւ նա թափում է, մենք սուկ չենք կապում։ Մենք սուկ չենք կապում։ Չէ՞ որ այդ տերևը, բայց մեզ ամբողջ տարի թթվածին տվեց, չէ՞։ Մաքրեց մեր օդը։ Գեղեցիկ էր։ Նայում էինք, հիանում էինք, վայելում էինք, այդ շուքին նստում էինք, չէ՞։ Բայց հետո չորացավ, ընկավ ծառից ու չենք լացում մենք։ Որովհետև դա նորմ է։ Դա սովորություն է, դա այդպես է։ Դա սովորական է, այդպես է։ Բայց մարդու կորուստը մեզ համար սովորական չէ, որտեղ մենք ենթագիտակցորեն գիտենք, որ այդ ծառի տերևը հավիտենական չէ, բայց մարդը հավիտենականության համար է ստեղծված։ Ուրեմն, քեզ համար, թանկագինս, լսեք, այս բթացած ականջները պետք է արթնանան։ Քեզ համար Աստված շատ բան ունի հայտնելու։ Քեզ տրված է, ձեզ տրված է իմանալ երկնքի արքայության գաղտնիքները։ Հիմա եթե ես հարցնեմ, թանկագին եղբայր քույր, երկնքի արքայության գաղտնիքներից ինչ գիտես։ Ինչ ես պատասխանելու։ Ինչ գիտես։ Ինձ մի քիչ երկնքի արքայության գաղտնիքներից հայտնի։ Ինչ պետք է հայտնես։ Պողոս ասում է չկարողացա ձեզ հետ խոսել որպես հոգևորների։ Այստեղ ասում է շատ բաներ կան ձեզ ասելու, բայց դժվար է մեկնել։ Ինչու՞։ Որովհետև մարմնավոր ենք, մեզ չի հետաքրքրում երկնքի արքայության գաղտնիքները։ Կարելի եղբայր ջան, դու ավելավը խոսում ես երկրավոր կյանքի հաջողություն ունենալու, շուստրի կյանք ապրելու գաղտնիքների մասին, որ շատ փող ունենանք, շատ ուտենք, փորներս ավելի մեծացնենք։ Արի շատ տանենք, շատ գողանանք, շատ ունենանք, ուտենք, չալաղաջ, ինչպես ասում էր Վարդան Պետրոսյանը։ Էսա։ Մենք քրիստոնեական ճուղ չենք ինչ որ։ Մենք քրիստոնեական ինչ որ նոր դավանություն կամ ինչ որ նոր ճյուղավորում չենք։ Ես անհատ եմ, դու անհատ ես։ Ես եւ դու Աստծո ընկերն ենք։ Ադամն ենք, չէ՞։ Թե մեր մեջ կապիկ կա։ Դե հիմա մարդիկ կան այնքան են անհավատության մեջ թաթախվել, որ կապիկ են վերածվել։ Էդ էլ կա։ Բայց մենք Ադամն ենք, Ադամի սերունդն ենք։
որը ստեղծված է Աստծո հետ հաղորդակցվելու համար։ Եվ այսօր էլ, այս առավոտ էլ Աստված ինչպես Եդեմական պարտեզում ասեց Ադամ ուր ես։ Այսօր քո անունն է տալիս ուր ես։ Ադամ նշանակում է մարդ։ Այսինքն դու, ես ուր ես։ Որովհետև ձեզ տրված է իմանալ երկնքի արքայության գաղտնիքները։ Շատ բան ունի ինձ եւ քեզ հայտնելու։ Ուզում ենք ճանաչել։ Գալիս ենք նրա առաջ, ծնկներս ծռվում են նրա առաջ, փնտրում ենք նրան։ Երբ որ ես աղոթում եմ, ես շարունակ աղոթում եմ ինչ-որ իմ կարիքների համար, թե ես աղոթում եմ, որովհետև իմ հոգին պահանջ է զգում նրա հետ հաղորդակցվելու։ Էս է աղոթքը։ Էնի խնդրվածքն է։ Խնդրվածքն է, հա, ես իմ ընկերոջից կարող եմ ինչ-որ հարցերով դիմել։ Խնդիր չկա։ Բայց ինչպես եք նկատում այն ընկերությունը, որ միշտ հիմնված է շահի վրա։ Դուք ո՞նց եք դրան նայում։ Որ ինքը քեզ երբ զանգում է, ասում ես կամ աղն ապակաս կամ մաղը։ Չկա, չէ՞։ Ու այդպես քրիստոնյաների մեծ մասը գնամ եկեղեցի փառաբանեմ, հալելույա բան, որ տուր, մեզի էս տուր, մեզի այն տուր եւ այլն։ Վկայում են, էս խնդրեցի ինձ տվեց, այն խնդրեցի ինձ տվեց, աղոթեցի ոտս սենց եղավ, մեջքս սենց եղավ, չգիտեմ, էսի ռակս սենց եղավ, հա, մկաններս, բան, մուսկուլներս, հաջողություն, ռեկլամ են անում, որ այդտեղ շատ մարդ գա, խեղճ, հիվանդ ժողովուրդ, լավ մարդու հետ ընկերակցությունը ավելին է, քան լավ մեքենա քշելը, լավ մեքենայի մեջ նստած լինելը, ճոխ ռեստորաններում հաց ուտելը։ Դու կարաս լավ մարդու հետ բնության գկում, մի ծառի տակ ժամերով նստես, մի սովորական մի հատ հայերեն բառ օգտագործեմ, այդյալի վրա նստած, իհարկե հայերեն չի, այսպես նստես ու հաղորդակցվես նրա հետ։ Ու սա ամեն ինչ արժի, ու քո աչքին չի գա, թե դու ճոխ ռեստորաններում ես, թե ճոխ մեքենայի մեջ ես, աչքի չի գա։ Ունես այդ սիրտը, ուզում ես հաղորդակցվել, ուզում ես որ Տերը իր երկնքի արքայության գաղտնիքները քեզ բացահայտի։ Ասում է վասնզի նա որ ունի անոր պիտի տրվի։ Նա որ չունի, եղածն է պիտի խլվի։ Այդպես է։ Եթե ունես, եթե այդ սիրտ ունես, այդ փափագը ունես, եթե քո հոգին տենչում է դեպի երկնքի արքայության գաղտնիքների ճանաչողությունը, հաղորդակցությունը իմանալը, եթե քո սիրտը տենչում է, ուրեմն ունես եւ ավելին պիտի տրվի։ Եվ եթե չունես այդ ցանկությունը, եղածն էլ վերանալու է, մարելու է, հասկանալի է, չէ՞։ Այդ էլ է վերջան, եղածն էլ վերցվելու է իրանից։ Դրա համար ասում է, նրանց այդ առակներով եմ խոսում, որ կտեսնեն ու չեն տեսնում, լսում են ու չեն լսում, ու միտք չեն առնում։ Առակներով եմ խոսում, որովհետև լսում են, բայց չեն լսում։ Հիմա ձեր կարծիքով մենք այստեղ բոլորս նստածներս լսում ենք։ Չէ։ Լսում ենք։ Այստեղ ինչ-որ մեկը բան է ասում, այդ միտք չենք առնում, չենք լսում։ Չենք լսում, ինչ ասում մեզ Տերը։ Տեսնում ենք, բայց չենք տեսնում։ Դրա համար ասում ես նրանց այդ առակներով եմ խոսում։ Որովհետև միտք չեն առնում։ Իրենց լսածների մասին չեն մտածում, չեն խորում, չեն խոքում։ Հիմա տեսեք պաշտամունքը վերջանալու, գիտեք դուրս են գալու այստեղ, այս պատերից դուրս են գալու ինչի մասին խոսենք։ Այ հիշի խոսքս։ Ոչ թե լսածներիդ մասին ես մտորելու։ Հա, ախպեր, ինչ կա, այն գործերից ինչ կա, գնաց, դիկտեր եկան, սերմերը տանելու։ Չէ՞։ Շատ ասելիքներ ունենք։ Դժվար է մեկնել։ Խոսքի առատության դուռը փակ է հաճախ, ինչու, որովհետև ասում է ականջներդ բթացած է։ Որովհետև ձեր լսելիքները բթացած են։ Դժվար է մեկնել, բայց բթացած է։ Դու կարող ես շարունակել սիրտդ հոգիդ բացել մեկին, որը որ քեզ sense բութ հայացքով նայում է։ Հերես։
ոչինչ չարտահայտող դեմքով։ Իր համար օտար լեզու է դա։ Ախպեր կարգին բաներից խոսա, ինչերից ես խոսում։ Մոտարապես իր լռությունը եւ իր բութ հայացքը խոսում է դրա մասին։ Գնանք միտեղ ուտենք, խմենք, բանից ինչերից ես խոսում։ Աղանդավոր են, աղանդը կպցանում են ճակատին, որ ինքը, yəni ես այնքան գիտեմ, որ դու աղանդավոր ես, ես չեմ լսելու քեզ։ Եթե դու ուղեղ ունես, մի հատ լսի, հետո այդ կլեմոտ կպցրա։ Ականջները բթացած են։ Ու սովորաբար գիտեք ում ականջներն է բթացած լինում։ Ով որ շատ է լսած լինում, բայց միտք առաջ չի լինում։ Դրա համար Հիսուս հայտնության գրքում Լաոդիկեի եկեղեցուն գրված նամակի մեջ ասում է անուն ունես թե կենդանի ես, բայց մեռած ես։ Հետո ասում է Երանի, ասում է ոչ տաք ես եւ ոչ էլ սառն ես, պաղ, այլ գաղճ ես։ Երանի կամ տաք լինեիր, կամ սառը, որովհետև քեզ բերանիցս փսխելու եմ, գաղճը, գոլը, տահաճ է, և ասում է, դուրս եմ հանելու ինձանից։ Եվ սա հիմնականում քրիստոնյան է այս վիճակում, հավատացյալն է այս վիճակում, մարմնավոր քրիստոնյան։ Երբ որ սառն է, ինքը դրա մեջ չկա, երբ որ լսում է Աստծո խոսքը, իրեն սկսում է հետաքրքրել, հարցեր տալ, ուզում է ճանաչի, ծառավ է, ուզում է իմանա ավելին, տաքը, այդ իր աշխարհն է, հենց մի քիչ պաղում է, անմիջապես ուզում է որ տաքանա, ավելին, դրա չներկայության մեջ լինի, սիրտը բաբախում է, երբ որ մի քիչ սառնություն է զգում, որբություն է զգում, բայց գոլ վիճակում եղող հավատացյալը գտել է իր ոսկե միջինը, լավ է, համ աշխարհը կվայելենք, համ էլ երկնքից պակաս չենք մնա։ Մարդու կարճ խելքով, մանավանդ հիմա էլ այդ շարժումները կան, Հայաստանում շնորհքի քարոզչությունը, որ չէ, բան, դու փրկված ես, խնդիր չունես, բան, դու նախասահմանված ես, պրոբլեմ չունես դու լրիվ նախասահմանված վիճակա քո մոտ։ Հա, սենցա, նենցա եւ այլն, այս բապուկ բարձ, սատանայի բարձն է, որ դնում են մարդու ականջի տակ ու միամիտներն են գնում են այդ դրանց ծուղակը։ Այնտեղ ասում է փսխելու եմ, ես ասում եմ, չէ, լովը, սա նախասահմանված ես։ Փսխելու եմ, չէ, թափելու եմ, ինձանից դուրս եմ հանելու։ Հիմար կույսերի պատմությունը հիշեք։ 10 կույս էին, գնացին Փեսան դիմավորելու։ Ոմանք ձեթը վերցրել էին, ոմանք չէին վերցրել իրենց հետ, հա, այդ յուղը։ Ճամփին վերջացավ։ Եվ չկարողացան ներս մտնել Փեսայի այդ հարսանիքի, ինչու, որովհետև չունեին իրենց լապտերների մեջ յուղը։ Բայց կույս էին, գնացել էին դիմավորելու։ Ինչ որ է։ Եբրայեցիս 4:7-ն ասում է. այսօր եթե նրա ձայնը լսեք, ձեր սրտերը մի խստացրեք։ Երբ որ նրա ձայնը լսում եք, ձեր սրտերը մի կարծրացրեք։ Այ երբ է բթանում մեր ականջը, մեր լսելիքը, երբ է բթանում։ Բթանում է, երբ որ մենք լսում ենք նրա ձայնը, երբ որ մենք լսում ենք նրա խոսքը, բայց մեր սրտերը կարծր ենք պահում։ Պինդ ենք պահում։ Մենք չենք ուզում փոխվել, մենք չենք ուզում ավելին ճանաչել, ավելին իմանալ, ավելի դարձի գալ, ավելի բացվել Տիրոջ առաջ, ավելի նվիրվել։ Խստացրել ենք մեր սիրտը, կարծրացրել ենք մեր սիրտը, դրա համար էլ ականջներս բթանում է։ Բթանում է, որովհետև խցանված է, որովհետև այնտեղ տեղ չկա գնալու, որովհետև այստեղ քարացած վիճակ է, խստացված վիճակ է սիրտը։ Դրա համար երբ որ նրա խոսքը լսում եք, նրա ձայնը լսում եք, ձեր սրտերը մի կարծրացրեք։ Որտեւ այդ խոսքի բնակության վայրը ոչ թե ականջի մեջ է, այլ սրտի մեջ է։ Իսկ եթե սա կարծրացած է, եթե դու քո համար ունես քո արդարացուցիչ պատճառները չլսելու խոսքը, այդ խոսքը ոչինչ չի տալու քեզ, նա գալու է կպնելու է պատին եւ ընկնի, որտեւ կարծրացած է սիրտը եւ ականջն էլ բթացած։ Դրա համար Տիրոջը առաջ պետք է գալ բաց սրտով, խոնար սրտով։
Վասնզի թեպետ պետք էր, որ միջև հիմա ուսուցիչ լինեիք ու ժամանակին նայելով սովորեցնեիք, բայց դուք պետք է սովորեք, թե որոնք են Աստծո պատգամներուն առաջին սկզբունքները, դուք կաթի կկարոտեք, ոչ թե հաստատուն կերակուրի։ Թանկագիններս, գոյություն ունի տրամաբանական ընթացք մարդու աճի, նույնպես եւ հոգևոր մարդու աճի, տրամաբանական ընթացք ունի։ Նորմալ է, երբ որ երեխան 3 ամսականում կշռում է այսքան։ Նորմալ է, երբ որ 6 ամսականում կշռում է ավելին եւ հասակը աճում է։ Բայց աննորմալ է, երբ 3 տարի հետո երեխայի հասակը չի աճում։ Քաշը չի ավելանում, կամ ավելանում է, բայց հասակը չի աճում։ Սա աննորմալ վիճակ է։ Նույնպես մենք, որպես հոգևոր ծնունդ ապրած մարդիկ, քրիստոնյաներս, վերստին ծնունդ ապրած մարդիկ, պետք է հոգևոր կյանքում աճ ունենանք։ Ես այսօր պետք է ավելի աճ ապրած լինեմ, այսօր ավելի հավատքից կյանքի մեջ ավելի հասուն պետք է լինեմ, քան անցյալ տարի էի, քան 6 ամիս առաջ էի։ Եվ վաղն ավելին պետք է լինի, քան այսօր եմ։ Սա նորմալ ընթացքն է։ Դրա համար առաքյալն ասում է ժամանակին նայելով պետք է դուք ինքներդ սովորեցնեիք, ինքներդ ուրիշներին սովորեցնեիք, չէ՞։ Բայց դուք պետք է սովորեք, թե որոնք են Աստծո պատգամներին առաջին սկզբունքները։ Ինքներդ դեռ պետք է սովորեք։ Իսկ ես ոնց կարամ ձեզ հետ խոսեմ կարևոր, թանկ, այդպես բարձր գաղափարների մասին, երբ հոգևոր կյանքի Աստծո պատգամների առաջին սկզբունքները դեռ մենք չենք իրագործում։ Ճիշտ է։ Հիմա կարող է ինչ-որ մեկը ասի, Գարիկ եղբայր, նույն բաների մասին ես խոսում եւ այլն։ Մի քարոզիչ կար, հրավիրված էր մի 100 տարի առաջվա պատմություն է, հրավիրված էր Անգլիայի ինչ-որ եկեղեցիներից մեկը ավետարանչական ժողովների քարոզելու, մեկ շաբաթ ամեն երեկո նա քարոզում էր, առաջին օրը ելավ քարոզեց գողության մասին։ Լավ էր, երկրորդ օրը ելավ քարոզեց գողության մասին, 5-6 օր իրար հետևից ամեն երեկո խոսած գողության մասին, հովիվը չդիմացավ, ասաց եղբայր, քեզ հրավիրել ենք այստեղ, որ դու տարբեր բաների մասին քարոզես, հետաքրքիր դու ամեն օր քարոզում ես գողության մասին, այդ քաղաքը հայտնի էր գողության մեղքով, էլ այսինքն գողությունը շատ էր այդ քաղաքում, մարդը ասեց քարոզիչն ասեց, քանի չեք դադարել գողություն անելու, ես անընդհատ քարոզել եմ գողության մասին։ Ձեր ականջը հետաքրքիր բաներ է ուզում լսել, հետաքրքիր բաներ է ուզում, բայց գողության մեղքի մեջ չթաթախված եք։ Ես ինչի մասին խոսեմ ձեզ։ Ինչ բարձր բարոյական արժեքների մասին խոսեմ, երբ որ ձեր ուշքում միտքը ոնց անենք մի բան տանենք։ Կոռուպացված հասարակության մեջ ինչի մասին խոսես։ Ինչ բարձր բաների մասին խոսես։ Ում ենք խափում։ Ում ենք խափում, եթե մեր ազգը տարապում է ատելության մեղքի մեջ։ Ատում են, մեկը սաղ բոլոր իրար ատում են, բոլոր իրար ուզում են ծեծեն, բոլոր իրար վրա ինչ-որ բաներ են սարքում եւ այլն, թերություններ են փնտրում եւ այլն, ամեն մեկը մեղքի մեջ թաթախված է, բայց ուրիշի մեջ մեղքեր է փնտրում, ուրիշի վրա մեղքեր է փնտրում։ Այս ժողովրդի մեջ ինչ խոսես։ Աստծո պատգամների առաջին սկզբունքների մասին ասում է դեռ պետքա ձեզ սովորեցնեմ։ Գնացել էր Մելքիսեդեկ էր սովորեցնում։ Մի բան ասա, մի վարքյան, այմար սրանք սուրբ գիրք չեն կարդում։ Տարական սուրբ գիրք ամեն օր չեն կարդում։ Աղոթ կանում են ամեն օր։ Հարցը մի պատասխանեք, ձեր մեջ պատասխանեք։ Դուք ամեն օր աղոթում եք։ Ամեն օր աղոթում ենք։ Չէ, լուրջ աղոթքի որ կանգնենք, ծունկի գանք Տիրոջ առաջ։ Ես իմ համար եմ հարցնում, ամեն օր տենց աղոթքի ժամ ունենում եմ։ Ինչ Աստված ինչ պետք է ինձ խոսի, եթե ես սովորական են հասարակ հաղորդակցության կարոտը չունեմ Տիրոջ հանդեպ։ Ինչ պետք է խոսի։ Գնամ աստվածաբանականներում ինձ բաներ սովորեցնեն, 0։ Պողոս Արաքյանն ասում է, ոչ սրանից սովորեցի, ոչ նրանից սովորեցի, Տերը սովորեցրեց ինձ։ Տերը սովորեցրեց։ Հա, կարող է դու ես ինչ պրոֆեսորը քեզ լավ բաներ սովորեցնի։ 0 արժեք ունի, եթե Տերը քեզ բան չի սովորեցրել։ Ծնկներիդ վրա։ Դասագիրքը սուրբ գիրքն է։ Դասարանդ քո ներքին սենյակը։ Ուսուցիչդ Սուրբ Հոգին է։ Դասասեղանդ ծնկներդ։ Էսա սովորելու տեղը։ Ինչի մասին խոսեմ, ասում եմ, երբ դուք
Աստծո պատգամների առաջին սկզբունքները դեռ չգիտեք։ Առաջին սկզբունքները ո՞րն է։ Սուրբ Գիրք կարդա, աղոթք արա։ Եկեղեցի արի։ Ես պատական չեմ հարցնում, ասում եմ, ուր եք քույրս, եղբայրս, Կիրակի ինչու չկայք եկեղեցի։ Ոչ թե ուզում եմ ինքս լսել պատասխանը, այլ ուզում եմ, որ Աստծո լսի իր ասած պատասխանը։ Կամ դեպքեր, որ իրոք հա, կարա լինի, խնդիրա, խնդրածինա։ Բայց մեկ մարդը պատասխան է տալիս, որ ինքը իր հոգևոր հիվանդությունների ախտորոշումն է տալիս։ Հասկանալի է։ Մարդը ինքը իր հոգևոր հիվանդությունների ախտորոշումն է տալիս։ Ինչպես երջերուն ջրի վտակներին է փափագում, այդպես իմ անձը քեզ է փափագում, ով Տեր։ Սաղմոս 2-ն ասում է։ Ես երջերուին ինչ դնեմ, բացատրեմ, ասեմ, որ դու ծառավ ես, պետք է Աստծո խոսք լսես, ամեն Կիրակի Սուրբ բայ արի, լսի, Տերը ուզում է հանդիպում։ Երջերուին տես բաներ պետք է բացատրել։ Հա? Չէ։ Ինքը փնտրում է այդ ջուրը։ Ինքը փնտրում է այդ ջուրը, ծառավ մարդը փնտրում է այդ ջուրը։ Ծառավ մարդուն կարիք չունի զանգել, ասես կգաք ես Կիրակի եկեղեցի։ Կարամ է ինքնախոստովանություն անեմ։ Սա պարծանքով չեմ ասում։ Բայց իմ համար տարօրինակ է։ Անկեղծ տարօրինակ է։ Հավատքի կյանքի մեջ, հոգևոր կյանքի մեջ 34 տարի է, որ եմ, 34 տարի։ 91 թվականից 34 տարվա մեջ մեկը չի զանգել ինձ, որևէ մեկը չի զանգել ինձ հիշացրել, որ Կիրակի է, կգաս եկեղեցի։ Կհավատաք։ Չկա, տենց դեպք չկա։ Չասեք քարի նման առողջ ես, կամ չգիտեմ, փողերդ երևել են, թափվում են, կամ չի եղել տենց դեպք։ Ու այնպես չի, որ ես ապաշխարել եմ երկրորդ օրը հովիվ եմ դառել։ Ոչ, չի եղել նման դեպք։ Ինչու չի եղել։ Որովհետև ինձ համար տարօրինակ է լինես քրիստոնյա ու չլինես ծառավ Աստծո խոսքին։ Տարօրինակ է, ջրին ծառավ ոնց չլինես։ Չէ՞։ Հոգևոր հաղորդակցությանը ծառավ ոնց չլինես։ Ես աշխարհիկ շրջապատում տանջվում էի, տառապում էի։ Լուրջ եմ ասում։ Հավատացյալ մարդիկ կան, իրենց աշխարհիկ ընկերներից ավելի շատ հանգիստ են, ուրախ են զգում, քան թե իրենց հոգևոր շրջապատում։ Ես ապշում եմ, ոնց կարա այդպես լինի։ Չէ՞։ Ոնց կարա այդպես լինի։ Մի շրջապատում, որտեղ Քրիստոս չի թագավորում, դու ոնց ես քեզ ուրախ զգում, լավ զգում։ Վազում ես, գնում ես, չէ՞, դեպի հոգևոր շրջանակ, դեպի հոգևոր ընկերություն, դեպի հոգևոր հաղորդակցություն, ուր որ Քրիստոսն է տիրում։ Սրանք նախնական գիտելիքներ են։ Մի բան բասեք։ Նախնական գիտելիքներ են։ Մի չարախոսեք։ Մաքրեք ձեր կյանքից այդ փոքրիկ աղվեսներին, որոնք որ այգին ապականում են, փչացնում են այգին։ Մեր հավատքի կյանքը փչացնող փոքրիկ աղվեսներ կան մեր կյանքում, ոչ այն մեծ մեղքեր, հա, չենք գողանում, չենք շնանում, ես չենք անում գուցե, բայց փոքր մեղքեր կան, դժգոհություն, տրտունջ, չներել, խաբել փոքրիկ հարցերում։ Սրանք բոլորը փոքրիկ աղվեսներ են, որոնք որ ուտում են մեր հոգևոր կյանքը։ Ու ինչ ենք անում, դառնում են կամաց մարմնավոր։ Հիմա ոնց ձեզ բարձր բաներից խոսեմ, երբ որ այս նախնական գիտելիքների կարոտ եք դուք ասում է։ Այս երեքն ասում է, քանզի այն, որ կաթնկեր է, արդարության խոսքին անհմուտ է, որովհետև տղա է, երեխա է։ Նա, որ կաթնկեր է, արդարության խոսքին անհմուտ է։ Այն, որ դեռ այս հարցերում թույլ է, տկար է, դեռ պետք է կաթ ուտի։ Արդարության խոսքին հմուտ չէ, ստամոքսը սովոր չէ։ Անհմուտ է արդարության խոսքին։ Երբ հավերչացնելու։ Հալավ հասկացանք, շուտով։ Արդարության խոսքին անհմուտ է։ Նա որ կաթնկեր է։ Եվանգելինան փոքր աղջիկս։ Այսօր ամսի 4-ն է, 2 օրից կլինի 1:06։ Մաման սովորեցնում է իրեն ճաշ ուտել։ Սուպ, հա, ապուր ուտել։ Ինքը ասում է ապուր։ 2 գթալ ուտում է ապուր։ Կաթի։
Այնպես չի որ մերժում է ապուրը, բայց դեռ հմուտ չէ, վարժ չէ ապուրին։ Դեռ իր համար կաթ, ասում դեռ կաթի կարոտ եք։ Հիմա ծնողը ոնց ասում, չէ, տղեկով տեղ են գնում, տիգաս այդտեղից խաշուտ ես առավոտ։ Չի լինի, հմուտ չէ երեխայի ստամոքսը։ Կաթի է դեռ կարոտ։ Բայց ինչքան ժամանակ։ Հիմա որ Եվանգելինան կաթի է կարոտ, դա հասկացանք։ Բայց վաղը դառնա 16 տարեկան աղջիկ։ Ասի մամա կաթի, գլուխներս կբռնենք, ասենք Աստված քաշվանք։ Չէ՞։ Եբրայեցիս 6:1 շարունակությունը ուստի Քրիստոսին վրայով նախնական սովորելիքները ձգելով կատարյալին գանք առանց նորեն վեմ ձգելով մեռած գործերեն ապաշխարելու առ Աստված հավատք ունենալու։ Լսեցինք։ Ուստի Քրիստոսին վրայով նախնական սովորելիքները թողնելով կատարյալին գանք։ Ինչքան կարելի է առաջին դասարան գնալ։ Մի տարի առաջին դասարան գնաս, 2 տարի առաջին դասարան գնաս։ Ինչքան կարելի է 4-րդ դասարանը 3 տարի սովորել։ Ամեն տարի 3 տարի, վերջին տարին 5 տարի։ Չէ, ինչքան նորմալ չի, չէ։ Հիմա այստեղ ասում է, ուստի Քրիստոսին վրայով նախնական սովորելիքները թողնելով կատարյալին գանք։ Այսինքն այդ աճի ընթացքի մեջ լինենք, նախնական գիտելիքները իմացանք։ Եկեք համաձայնության գանք, մյուս պաշտամունքին ուրիշ բան ենք խոսելու։ Ուրեմն Քրիստոսի մասին վրայով նախնական սովորելիքները թողնելով կատարյալին գանք։ Առանց նորեն հիմք դնելով մեռած գործերեն ապաշխարելու։ Այսինքն ասում է ինձ մի ստիպեք, որ ամեն անգամ նոր հիմք դնեմ, որ մեռած գործերից ապաշխարենք։ Ինչքան կարելի է տեսել եք, չէ՞, ասենք շենք են սարքում մի մանավանդ մեր Հայաստանում։ Մի 3 տարի էլ հիմք են սարքում։ Չէ՞։ Եկեղեցիներ կան, մեկը մեր եկեղեցին, իմ հասկացողությամբ, գուցե ուրիշների համար սա համալսարան է։ Բայց եթե ես ամեն անգամ պետք է խոսեմ Սուրբ Գիրք կարդալու մասին, աղոթելու կարևորության մասին, Կիրակին սուրբ պահելու մասին, իրար ներելու մասին, իրար սիրելու մասին, այդ նույնն է, ոնց որ ամեն անգամ մենք հիմք դնենք, նոր հիմք, որ մեռած գործերից ապաշխարենք, նոր հիմք, որ մեռած գործերից ապաշխարենք։ Այնինչ շատ ասելիքներ կան։ Ու ասում է առ Աստված հավատք ունենալու։ Մեր հավատքը առ Աստված, որպեսզի զորավոր լինի։ 14-րդ խոսքն էլ կարդանք եւ գնանք ամփոփման։ Բայց հաստատուն կերակուրը չափահասների համար է, որոնց զգայարանները սովորությամբ վարժված են բարին ու չարը զանազանել։ Հաստատուն կերակուրը ում համար է։ Չափահասների համար։ Հավատքի կյանքում հասուն մարդկանց համար է, այսինքն այն որ ասում էր չկարողացած ես այդ խոսել որպես հոգևորների այլ մարմնավորների, ուրեմն հաստատուն կերակուրը ում համար է։ Հոգևորների, այսինքն չափահասների, որոնց զգայարանները սովորությամբ վարժված են բարին ու չարը զանազանել։ Սովորությամբ վարժված են։ Այս հասունությանը ձգտենք ամենքը սիրելիներ, որ արդեն մեր հոգևոր զգայարանները այնքան զարգանան, այնքան հմտանան Աստծո խոսքի մեջ, որ մենք շատ հեշտությամբ կարողանանք զանազանել որն է բարին, որը չարը։ Իմ երեխան երբ կհամարեմ հասուն երեխա։ Երբ որ ես համոզված լինեմ, որ ինքը արդեն կյանքում կարողանում է զանազանել ինչն է օգտակար եւ ինչն է վնասակար, ինչն է բարի եւ ինչը չար։ Չէ՞։ Սա է երեխայի հասունությունը։ Ես այլևս կարիք չեմ ունենա նրա հետևից գնալու դպրոց, չգիտեմ, համալսարան, ընկերական շրջապատ, չէ՞, որովհետեւ ես գիտեմ, որ իմ երեխան այնքան հասուն է, որ ինքը չարն ու բարին
զանազանում է, հմտորեն, ես կունենամ այդ ապահովության վստահությունը, զավակիս հանդեպ, չէ, այստեղ ենք չէ, արդեն մենք, որ ասում ես վստահում եմ իմ զավակին, որովհետև գիտես, որ նրա զգայարանները արդեն հմտացել են, զգալ ում բարև տա, ում բարև չտա, ում հետ շփվի, ում հետ չշփվի, ինչ խմի, չխմի, ինչ խոսակցության մեջ մտնի, ինչ խոսակցության մեջ չմտնի, ինչ ֆիլմ նայի, ինչ ֆիլմ չնայի, ինչ երգ լսի, ինչ երգ չլսի, որովհետև ճաշակ կա ձևավորված, չէ՞։ Ընկերական շրջապատի մեջ զանազանում է, սրա այդ արժե ընկերություն անել, թե սրա այդ ընկերություն անելը տանելու է վատ ճանապարհներ, թե ոչ։ Այդպես չի, այդտեղա չէ երևում արդեն զավակիդ հասունությունը։ Այդպես եւ քրիստոնյայի հասունությունը որտեղ է երևում։ Երբ որ ինքը զանազանում է չարն ու բարին, ճիշտը եւ սխալը, աստվածահաճոն եւ աստվածամերժը, ինչն է Տիրոջը փառավորում եւ ինչն է անարգում, նա զանազանում է, կյանքի պատուղներից երևում է դա, երբ որ սա կա, աճում ենք եւ Տերը սկսում է ավելին ասել։ Վերջացնեմ, տեսեք ինչ է ասում Տերը եւ տեսեք ինչ պետք է ասենք մենք Տիրոջը։ Սաղմոս 81:10 Ես եմ քո Տեր Աստվածը, որ հանեցի քեզ Եգիպտոսի երկրեն, հիմա լսեք, լայն բաց քո բերանը ու զանիկա ես պիտի լեցնեմ։ Լայն բաց քո բերանը եւ այն ես պետք է լեցնեմ։ Երբ որ կինս երեխային կերակրում է, համով պատրաստել է կերակուրը, ինչքան ուզում է համով պատրաստած լինես, ինչքան ուզում է ջանք դրած լինես, ինչքան ուզում է ծախս արած լինես, ժամանակ դրած լինես, եթե երեխան բերանը չի բացում, այդ ճաշը թթվում է ու ոչ մի բանի պիտանի չէ, չէ՞։ Բերանդ լայն բացարա եւ ես այն պիտի լեցնեմ։ Աստծո զավակների բերանները լայն պետք է բացված լինեն մենակ Աստծո խոսքի համար։ Ուրիշ բաների համար բերանները լայն մի բացեք։ Մեր մտածող սրտի հակառակն է։ Հələ մեկը ոտներից վրա կանգնի, այ բերանները բացվում է, ինչ էր ասես դուրս չի գալիս։ Բերաններս բացում ենք, ինչ աղտեղություն ասես լցվում է ներսներս։ Միայն Աստծո խոսքի համար բերանը լայն բացարա եւ Տերն ասում է եւ ես այն պետք է լեցնեմ, այսինքն միշտ բաց եղի Տիրոջը խոսքի համար։ Եվ Տերը խոստում ունի լեցնելու։ Եվ եւս մեկ համար Երեմիա 15:16 Եվ վերջ Երեմիա 15:16 Ես քո խոսքդ գտածիս պես զանոնք կերա։ Քո խոսքդ իմ սրտիս ցնծություն եւ ուրախություն եղավ։ Վասնզի քո անունովդ կոչվեցա, ով զորքերի Տեր Աստված, ալելույա։ Քո խոսքդ գտածիս պես կերա։ Երբ որ Տերը խոսում է քեզ, երբ որ լսում ես Աստծո ձայնը թանկագինս, բերանդ լայն բացարա։ Եվ կեր, ընդունիր Տիրոջը խոսքը, Տիրոջը պատգամները, եւ այն անպայման ասում է սրտիդ ցնծություն եւ ուրախություն պիտի լինի։ Սիրելիներս, չկա ավելի մեծ վայելք, չկա ավելի մեծ ուրախություն։ Չգիտեմ, մարդ արարածը աշխարհիս վրա չի կարող գտնել ավելի մեծ ուրախություն, ցնծություն, քան Աստծո խոսքի հետ հաղորդակցվելն է, Աստծո խոսքի հայտնություններն ունենալն է, Աստծո ձայնը լսելն է, Աստծո հետ հարաբերվելն է, հաղորդակցվելն է։ Սա է մեր բնական վիճակը։ Սա է բուն մեր բանավոր պաշտոնը, մեր գոյության իմաստը։ Եվ մեր սիրտը ցնծալու է եւ ուրախանալու է։ Եվ նրա խոսքը գտնում ենք եւ ուտում ենք, ընդունում ենք,
ուրախությամբ ու ցնծությամբ։ Գիտեք ինչու ենք տխուր ապրում։ Գիտեք ինչու, որովհետև զուրկ ենք ապրում իր խոսքից։ Գիտես ինչու ես հավատքիդ կյանքի մեջ նավաբեկություն կրում։ Գիտես ինչու ես տրտում, ինչու ես նեղված, ինչու ես հավատքից հեռանում, որովհետև խոսքը գտածին պես չես ուտում։ Որովհետև բերանդ լայն չես բացում նրա խոսքի համար, որ նա լցնի կյանքդ։ Երբ որ նա լցնի, երբ որ դու բաց թողնես սիրտդ, այդ խոչընդոտները թողնես եւ սիրտդ բացես Տիրոջ առաջ, հոգիդ լցնելու իր կենարար խոսքերով, կյանք տվող խոսքերով, որովհետեւ Հիսուսն ասեց. իմ խոսքերը կյանք եւ հոգի են։ Առաքյալներին ասեց. դուք եք ուզում հեռանալ։ Ահագին մարդ գնաց իրենից։ Պետրոսն ասեց. Տեր, ում մոտ գնանք։ Չասես, չէ որ քո մոտ կա բժշկություն, չէ որ քո մոտ կա միայն հազարավորներին հաց տալ, չէ որ դու ես մեր հարկերը պետությանը տալիս, հիշում եք այն ձուկը բռնեց, բերանից փողբան, ուր գնանք, ելով մեզ համար տենց բաներ կանի, կարող է եկեղեցի գնաս, բայց զուրկ լինես Աստծո կենթանի խոսքից, որովհետև Պետրոսն ասեց, չէ որ միայն դու ունես կյանքի խոսքեր, ահավասիկ ինչն է ինձ պահում Հիսուսի մոտ, նրա կենարար կյանք տվող խոսքերը, թող քո կյանքդ հարստանա նրա կենթանի խոսքերով, օրհնյալ լինի նրա սուրբ ու պատվական անունը, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Ոտքի կանգնենք, աղոթենք։ Փառք պատիվ գոհություն քեզ, մեր սիրելի Տեր, մեր Աստված, խոնարհությամբ գալիս ենք քո առաջ, ով Տեր, երկրպագելով քո սուրբ ու պատվական անունով, Տեր, որ դու հարստացնում ես մեր հոգին, աստվածային ներկայությամբ, խոսքիդ այցելությամբ, փառք քեզ, որ դու նկարազարդում ես, ով Տեր, այս դատարկ կտավը քո ճոխ գույներով։ Սիրում ենք քեզ, մեր Փրկիչ Հիսուս։ Դու մեր հավատքի առաջնորդ, մեր կյանքի առաջնորդ, մեր հավիտենականության ընկեր։ Մեր ձեռքը բռնի եւ առաջնորդի, ով Տեր։ Փուշ, տատասկ, փշոտ, քարքարոտ ոչինչ չեն, երբ որ դու մեր ձեռքը բռնել ես։ Գեղեցիկ է ամեն ճանապարհ։ Ով է ասել անապատը տգեղ է։ Անապատն էլ է սիրուն, երբ որ մեր ձեռքը բռնած ես առաջնորդում։ Սիրում ենք քեզ, մեր Տեր, ու քո կարիքն ունենք ամեն վայրկյան, քո այդ շփման, քո այդ հաղորդակցության։ Մեր հոգու բժշկությունը քո կենթանի խոսքերն են։ Մեր հոգու դարմանը դու ես։ Փառք ես, մեր Տեր։ Մեզ հոգևոր կյանքում հասունություն տուր, Տեր։ Մարմնավոր վիճակներից փրկիր եւ մեզ առաջնորդի դեպի հոգևոր ընթացքի մեջ, որ դու խոսես մեզ, որ քո ծառաների միջոցով խոսես մեզ, հայտնես մեզ երկնքի արքայության գաղտնիքները, որով հարստացնես մեր նվաստ հոգին։ Օրհնյալ ես դու, մեր Տեր, քեզ փառք հավիտյան դարերում։ Եվ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդակցությունը ձեզ հետ լինի, գնացեք Տիրոջ խաղաղությամբ։ Ամեն։